Դեմքեր, դեպքեր ու կյանքի միայն իրական պատմություններ, յուրականչուր աշխատանքային երեկո ATV-ի եթերում։ Բարև ձեզ, դուք միացել եք հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ին, ձեզ հետ կիսաբաց լուսամուտներն են։ Արարատ Համբարձումյանի և նրա կնոջ Մանուշ Համբարձումյանի մահից հետո որդիներին մնացած Մանանդյան 26 շենքի 5-րդ բնակարանը արդեն 8 տարի է դարձել իսկական կռվախնձոր։ Դիմում եմ դատարաններ, դատարանը մի դատարանը տալիս է ինձ իրավունքս բնակ օգտագործման, մյուսը վտարման պահանջը, ու սենց շարնակելով այս 8 տարի է ոչ դատարանն է լուծում տալիս հարցին, ոչ Թաղապետարանը, ոչ մեկ։ Լևոն Համբարձումյանի երկրորդ կինը Լաուրա Մարությանը ահու վախով է դուրս գալիս տնից։ Բա դու չես վախենում, որովհետև ապրում ես, ասես չէ, քե վախենա։ Բա խնդրում ենք քեզ առաջին անգամ, երկրորդ անգամ եթե մենք քեզ տեսանք, վատություն կանի։ Այդ տանից դուրս արի։ Այս փողոցում քեզ չտենան։ Ես ուզում եմ այդ հրեշներից, այդ էշից ու հրեշից պրծնենք, ոչ թե մինակ ես լրիվ հասարակությունը։ Էշն ու հրեշը, բոլոր մանրամասները կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես ճիշտ ժամանակ է դիմավորել մեր առաջին հերոսին, պարոն Լևոն Համբարձումյանը, այստեղ է դիմավորենք։ Բարև ձեզ, պարոն Լևոն։ Նախ եւ առաջ հասկանանք այդ 9 դատվածությունները երբ, որքան ժամանակով ու ինչի համար են եղել։ Դե վերցնենք, որ տարբեր հանցանքների համար եմ ես դատապարտվել։ Այսինքն, դե տարբեր գործերի համար, ասենք։ Օրինակ, դա գողություն է եղել մարդասպանություն։ Գողությունն էլ է եղել, գրպանահատություն, խուլիգանություն, նարկոտիկ, այդպես բաների համար եմ դատապարտվել։ Ու այսօր դուք հանգիստ եկել եք այստեղ պատմելու ձեր կյանքի մանրամասները։ Ոչ, ինձ սա չի բերել այստեղ, որ ես պատմեմ։ Բայց դուք հասկանում եք, եւ որ մեզ փորձագետների ու հանդիսատեսի համար դա կարևոր ինֆորմացիա է, եւ ինձ ուրիշ հարցա բերել այստեղ։ Ահա։ Ես նախ թույլ տվեք, ողջունեմ ձեր եթերը ու ցանկանամ ձեզ միշտ անխափան եթեր ու ցանկանամ լավ բաների համար լինի այս դահլիճը։ Լավ, ինչի համար եք դուք եկել խիսապաց։ Ես եկել եմ արդարության համար։ Նայելով ձեր հաղորդումները, շատ եմ տեսել, որ արդարություն կա ինչ-որ միտեղ, լույսի արդարություն կա։ Ես այդ հույսով եկել եմ, որ դու ինչ-որ միտեղ կօգնեք ինձ հասնենք այդ արդարությանը։ Ու դրա համար ես հիմա հայտնվել եմ այստեղ։ Ու հետաքրքիր է ձեր շուրթերից լսել այդ արտահայտությունները արդարության վերաբերյալ, եթե դուք ժամանակին, համենից ձեր կյանքի ընթացքում 9 անգամ, որն ապացուցված 9 անգամ է, չգիտեմ դրանից ավել քանի անգամ եք ոմած կյանքի, չգիտեմ, որոշակի հատվածներում իրենց դժվարություններ։ Դե գիտեք ինչ, դա լավ կյանքից չի եղել։ Դե ին ոտը տարբեր մարդիկ իրավունք ունեն սխալվելու։ Դե մի անգամ որ սխալվում ես, այտենց արդեն հետևաբար գնում ա, կյանքիցդ գնում ա ու հայտնվում ես։ Ճիշտ է, ես 20 տարի իմ ջահել կյանքը անցկացրել եմ կալանավայրերում, հետ եմ դարձել, 12 տարի արդեն ես չեմ դատապարտվել, ապրում եմ, ընտանիք եմ ստեղծել ու ուզում եմ մարդուն արժանապատիվ ապրել։ Լավ, պարոն Լևոն, եթե դու 20 տարի միայն ճաղերից այն կողմ եք ապրել ու լույսը տեսել եք, ինչպես ասում են, քարակուսիներից այն կողմ, երբ եք հասցրել ամուսնանալ առաջին անգամ։ Դե որ ամուսնացել եմ, քանի տարեկան, 24 տարեկանում ամուսնացել եմ հրեշի հետ, որ հիմա ես կպատմեմ իրա մասին, ու հերոսներից մեկն արդեն պարզ է։ Հա, բոլորիս համար վերնագրի մի հերոսը, հրեշը նախկին իմ կինս է, Օֆելիա Մովսեսյան։ Պարզեցինք ով է հրեշը։ Հա, մնա երեկոյին հասկացա։ Զուգ ընկերը 70 տարեկան ծերուկ Էշնա, որ չի հասկացել ում հետ գործ ունի, ինչի համար է իր փողերը վատնել, ընկել է այդ հրեշի խելքին ու հասել ենք 10 տարի է չեմ կարում ես իմ հայրական տունը հետ բերեմ սրանց ձեռքից։ Սրանք ոնց որ ասում է ռուսը՝ տուպոյ կակ ձերևը, ինչ անում է սրան բացատրել չի լինում, որ էտի ձեր տունը չի, էտի իմ հայրական տունն է, ես այդտեղ 59 թվից ապրում եմ մինչև առեսօր։ Պարոն Լևոն, կսկսեք նախապատմությունից, հա, այդ ինչպես ստացվեց, որ ներեղություն արտահայտությանս համար հրեշը, հետո նաև նրա զուգընկերը, ինչպես դուք եք ասում, Էշը
կարողացան դառնալ ձեր հայրական տանտերը։ Հենց այստեղից էլ սկսենք։ Ուրեմն 96 թվականին մենք բաժանվել ենք 91 թվականից հրեշի հետ, չենք ապրում։ Դաժե ավելի վաղ ժամանակից 85 թվականից։ Մենք 78 թվականին ենք ամուսնացել, ունեցել ենք երկու երեխա, աղջիկ տղա, նրանք արդեն բավական տարիքով են, 31 տարեկան տղա սա, 35-34 տարեկան աղջիկ սա, ունեմ 5 թոր աղջկա կողմից, ուրեմն մենք փաստացի բնակվել ենք իրար հետ, հետո զաքսով ենք էլ ամուսնացած, 91 թվականից ինքը ամուսնալուծել ենք իրարից, ես դատապարտվել եմ, ուրեմն չեմ ուզել իրա հետ ապրեմ, բայց դե երեխաների, թորների խաթր, 96 թվականին ես դատապարտվել եմ վերջի անգամ, 4 տարի իրա սարկած գործի համար։ Լավ կասեք, որն էր բաժանության պատճառը ձեր ու տիկնոջ առաջին։ Իրա սուտ խոսալը։ Ինչ էր ասում։ Համաշխարհային չեմպիոն է։ Դրա նման սուտ խոսացող չկա։ Չես կարա գտնես։ Մասնակցել է պաշտոնական չեմպիոնատների, թե դուք եք նրան կոչել։ Չի մասնակցել, եթե լինի այդպես կոնկուրս, առաջի տեղը սուտ մեդալ իրավիզը կկախեն դա։ Կասեք ինչ։ Բացառվում է։ Ինչ տեսակ ստերով է հաղթանակը Հայաստանի վերելու։ Ամեն տեսակ, ամեն տեսակ։ Ես մի փորձ կասեմ, որ եթե ինքը հայտնվեր հիմա ստեղ, ահա, ու ընդմիջում տային 20 եվրոպե ամենաշատը, այս դահլիճում քեսից ավելին իրար հետ կկռվեին։ Այդ այնց բան կսարկեր ստեղ։ Լավ, ես հասկանում եմ արդեն ինչ դժվար է ապրել այդ հրեշի հետ։ Հա, այդ հրեշի հետ ապրելը շատ դժվար է։ Ահա որ սուտ խոսանա։ Ինչ էր խափել, որից հետո որոշեցիք, որ այլևս կյանքի նույն ճանապարհով չեք քայլելու։ Դե ես դադապարտվեցի, ազատվեցի, որ ապտակել եմ քրոջս, ինձ դադապարտել են ոչ թե ապտակի համար, այլ իմ անցյալի համար։ Դե կոմունիստական ժամանակներում ինչ դադապարտվել եմ, դրանք լրիվ մարվել են, հեչ են արել, հիմա որ ազատվելու ժամանակն է եկել, 4 տարին 2/3-ը կալանքից նստելուց հետո ինձ ներկայացնում են դատարան, որ ես վաղաժամկետ ազատվեմ։ Ուրեմն մենք այդպես էլ չհասկացանք, պարոն Լևոն, ինչի եք բաժանվել կնոջից, սուտ ասվածը ո՞րն էր։ Սուտ խոսալու համար։ Ինչ էր ասել։ Դա ամեն ինչ, ամեն ինչ, շատ, շատ, ես չեմ ուզում շեշտեմ ինչ ստեր է խոսում, բայց շատ ստեր ու սաղ կռիվներ, սաղ իրա ստերից։ Կան ժամանակի ընթացքում իրա ստերը ստեղ կամ մեզ մոտ կպարզենք, կասենք եթերում, կլրացնենք այս անգամ։ Լավ, եթե դուք չեք կարողանում մտաբերել, ես փորձեմ հիմա հիշել ստերից մեկը, որ ձեր նախկին տիկինը մեկնելու էր Հունաստան աղջկա հետքերով, հիշում եք։ Հա, խնամու մոտ աշխատանքի ապրի։ Ճիշտ է, բայց արդյունքում ուր էր գնացել։ Դուբայ։ Ինչի համար։ Էլ ընդդեղ գնում են ինչի համար, ոչ եթե ամուսնուդ հետ չես գնում, քո երեխայի հետ, տղայի հետ կամ հարսի հետ չես գնում, այլապես ինչի համար ես գնում Դուբայ։ Մի թողեք մենք ենթադրություններ անենք, ասեք ուղիղ։ Ես գիտեմ, ինձ պատմել են, ով իր հետ գնացել է, հենց մեր խնամու բարեկամի աղջիկն է գնացել։ Ինչով ես զբաղվել։ Հա՞։ Ինչով ես զբաղվել այնտեղ։ Էլ ինչով պետք է զբաղվեմ։ Մարմնա վաճառությամբ, ինչով։ Ահա։ Եվ որքան է Դուբայում եղել։ 5 ամիս, դեկտեմբերին գնացել է, մայիսին հետա վերադարձել, ես իրան Դե հոյ ես զոնտիկ չեմ իրա գլխին։ Չի կարելի, չէ։ Ես չեմ կարա իմ գլուխը գետինը պահած մանգամ, ամոթխած լինեմ։ Դե եթե դուք ասում եք, որ դուք տնից որ չփխծես, սխալվել եք։ Իմ սուրբ օջախը չփխծես, գնա, հերացի ստեղից չգաս այս օջախ։ Ինքը գնալով սկսում է քանդել արդեն։ Խափեությամբ իբր թե 1981 թվականից բնակվում այդ բնակարանում և տիրապետում է ամբողջ գույքը, սուտը։ Ես ունեմ ստեղ, կարամ ցույց տամ այդ թղթերը։ Ու ինքնամիակ չափահաս անձը այդ բնակարանի տիրապետում է, վարձակալն է ինքը, բոլորը 11 անձ փոքր են այդտեղ, միակ ինքնաչափահաս անձը։ Ծնողներս եղել են 85 թվականին մահանում է հայրս, որը այդ բնակարանը հորս ձեռքերով է ստեղծվել ավտոդողերի գործանից։ 97 թվականին էլ մահանում է մայրս։ Իսկ ինքը ծնողներից մայից հետո դիմելով խարդախ քայլերի, իր Դուբայից գալուց հետո դիմում է խարդախ քայլերի, կեղծ փաստաթղթեր, կեղծ դոկումենտներ, իբր քույրս երկու տղայի հետ գրանցված են մեր տանը, կորած ճանաչեք, հանեք, դադարեցրեք բնակ օգտագործման իրավունքը, դադարեցնելը տալի չերս դադարան,
չգիտեմ, ու միջոցով ինչով դադարեցնում է։ Ես հիվանդանում եմ, որ վերադարձել եմ կալանավայրից, տուբերկուլյոզով հիվանդանում եմ, վատային վիճակը, ինձ տանում գցում են Աբովյան, մեռած վիճակով, ու ասում եմ, մի շաբաթից էս համահավան վկայականը կբերենք, հարսանիք են անում, քեֆ են անում տունը, ուրեմն, նույն այդ հաջողությամբ, որ իմ աղբերը իմ հիվանդության պատճառով չէր բնակվում այդ բնակարանում, նույնը դադարեցնել է տալի փոքր եղբորս իրավունքը բնակ օգտագործման դատարանով, թե ինչ պատճառով, ինչի համար, չգիտեմ, այդ էլ մի հատ սուտ նրա համար։ Հետաքրքիր սուտ, բայց։ Հա, շատ հետաքրքիր սթերով։ Այսօր եթե պատմում եք, պատմեք ամբողջովին, որպեսզի մարդիկ կարողանան հասկանալ ձեր իրավիճակը, ձեր կողքին լինել, ձեր կինը, հրեշը, հա, ինչպես դուք եք ասում։ Հա, հրեշը։ Ինչ մեղադրանքներ էր եղբորը։ Հա, որ ասենք, չի բնակվում այդ բնակարանում, ընդհանրապես այդտեղ բնակվում է միայն բացիլային հիվանդ Լևոն Համբարձումյանը, խնդրում եմ դադարեցնել նրա բնակ օգտագործման իրավունքը, որը նա իրավունք չուներ։ Իմ հիվանդության պատճառով, որ ես բացիլային եմ եղել, չեն ուզել ապրել, վարձով են գնացել քույրս, ախպերս, դուրս են եկել տնից, որ չվարակվեն, իսկ ինքը կորած աճանան չել տալի։ Դե եկեք տրամաբանականը հասկանանք, ոնց կարելի է։ Եղբոր կյանքն էլ որոշակիորեն ձեր կործանես չէ, մեղադրելով նրան բռնաբարության մեջ։ Այո, բռնաբարության հոդվածով, ինձ 96 թվականին, որ դատապարտում են 4 տարի, ինքը շորերը ճղում է, շարը անում, Մաշտոցի շրջան, մենք Լենինյան շրջանում ենք ապրում, Շինգավիթի, ինքը Մաշտոցի շրջանում է շարը անում, շորերը ճղում է, պամիդորա քսում վրեն, որ Ղազար Համբարձումյանը փոքր եղբայրս ուզեցել է իրան բռնաբարի, բայց հիմա լրիվ ինքը փող սուտ է խոսում, որ այտենց բան չի եղել, ինքը ասել է, ինձ ստեցել է, հրմշտել է, այտենց բան չի եղել։ Անկեղծ ասած, կարծես Տաշկենտի վատ դետեկտիվ ֆիլմի սցենար լսենք հիմա։ Հանցանքի բացակայության պատճառով Շինգավիթի շրջանի դատարանը գործը կարճում է եղբորս, որ չեն դադարեցնում։ Ընդամենը մի քանի վարկյանից կիսաբաց լուսամուտներից ներս դուքը ծանոթանաք թե Էշի և թե Հրեշի հետ, ովքեր են նրանք, այս ինչ բնորոշումներ է տալիս մեր այսօրվա գլխավոր հերոսը, մարդկանց, հեռու չգնաք։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուծման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ, հայկական հեռուստատեսության թիվ 1 թոք շոու, մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխանություններ, դուք մենակ չեք։ Զանգահարեք մեզ 093 կամ 096 49 33 17 և 060 50 33 17։ Հետևեք կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Ես առաջարկում եմ նայել էկրանին, քանի որ այսօր մենք ձեր բնորոշման Պեշին և Հրեշին հանդիպել ենք նաև իրենց տանը, տեսանյութերի միջոցով նրանք չհամաձայնեցին ներկա գտնվել տաղավարում, բայց բնականաբար հարցազրույցներն ունենք, խնդրեմ։ Դա ծնողների տունը չի եղել է թաղապետարանի հաշվեկը շրին, իրանք դիմել են թաղապետարանն է իրանց ամեն ինչից։ Ինձ թղթերը ցույց տվեց, որ հարգելից ես բոլոր թղթերը հենց հիմա ձեզ ցույց կտամ, բոլորը, որ եղել է թաղապետարանի հաշվեկը շրին, իրանք դիմել են ընդդեմ թաղապետարանի Օֆելա Մովսիսյանի վերաքննիչ դատարաններն էլ ամերժե իրանց վճռաբեկ դատարանը, երկուսին հատուցում, մեկի միլիոն ու կես, մեկին եմ հատուցել 600,000, մեկին եմ հատուցել, իսկ իմ ամուսնուն չեն հատուցել, որովհետև ես իրան թույլ չեմ տվել, որպեսզի գրանցվի, փաստացի, լսեք, ինքը դիմեց, ես թույլ չտվեցի, որովհետև ինքը 4 անգամ մեկա դատապարտվե Ռուսաստանում, Վլադիվաստոկ, դրանից հետո Օդեսայա գողություն արեն, նորից դատապարտվեց, դատապարտվելուց հետո եկավ Երևան, Արտիկի գաղութը նորից 4 անգամ դատապարտվեց, դրանից հետո քրոջ շորերներ, ճղը, ես իմ ինչ անշնորհություններ, լսեք, 11 անգամ դատապարտվել է, հարգելիս, խնդրում եմ բոլոր փաստաթղթերը, դուք պարզեք դա Խաղմասով, 11 անգամ դատապարտվելը, իսկ ես նման հանցագործին թույլ չէի տա, որ գրանցվեր, իսկ Լևոն Համբարձումյանը բնակ օգտագործման իրավունքից զրկվել է 2004 թվականից, նոր այդ բնակարանը տվել են ինձ։ Մեր տունը մի հատ բլբլված,
մի հատ խոսոտ, քրչոտ տուն է եղել։ Երևի այնտեղ շունը կապեր, երևի կսատկեր երկու օրում։ Ես ոնց նման բան կասեմ, եթե տենց պուլտով տուն ալներ, ինչ էի 16 ծախում, կծախեի 106։ Խնդրեմ, սա փաստաթղթերով նայեք։ Հեսա Լևոն Համբարձումյանը հայցան դեմ Շինգավիթի թաղապետարանի, Օֆելիա Մովսիսյանի բնակ օգտագործման իրավունքի ճանաչելու պահանջի մասին մերժել։ Էսի վերականիշ դատարան, էսի վճռաբեկ, խնդրեմ նայեք, վճռաբեկ դատարանի վերջնական որոշումն է։ Եթե մի մարդուն բնակ օգտագործման իրավունքից մերժել է, նա ինչ իրավունքներ պետք է ունենար այդ բնակարանի նկատմամբ։ Խնդրեմ նայեք, վերականիշ բողոքը մերժել, էս էլ վճռաբեկ դատարանով են մերժել։ Սա վճիռները մերժել են, ոչ մի վճիռ գոյություն չունի, որ իր օգտին լինի, էս էլ են մերժել, հատիկ, հատիկ, ուզում եք բոլորից մի օրինակ տամ ձեզ։ Ես օրենքի սահմաններում նվիրացյան պայմանագիր եմ ձեռք բերել, օրենքի սահմաններում առողջարկ եմ արել, ոչ մի խախտում չեմ արել։ Իսկ ես չեմ գալի տաղաբար, որտեղ չեմ ցանկանում, որպեսզի իմ երեխաները սահմաչեն այդպիսի հանցագործի, որ այդպիսի հանցագործ հայրեն ունեցել ջեբգիր։ Ես անհարմար եմ զգում, որտեղ ես ունեմ լավ երեխաներ, լավ թոռներ, լավ փեսալ եւ վերջապես խնամի եմ։ Սա ես Ռուդոլ Բաբայանին վաճառել եմ իմ բնակարանը, այս հողն ու երկու հող, երեք հող միասին առել եմ, մնացած գումարն էլ տվել եմ Ռուդոլ Բաբայանին։ Այո, հիմա ինքը ձեզ հետ չի ապրում։ Այո, ասիչանի մենք ոչ պետք է ապրի, ես Ռուդոլ Բաբայանի կնոջն եմ, խնամ, լսի, բավական է իր շանտաժները։ Ռուդոլ Բաբայանը լոճիկ էր, հարուստ, ես իր կնոջը ամիսը $500 պահել եմ, տակը փոխել եմ, կեղտը մաքրել եմ, $500 գումար եմ ամեն ամիս։ Խնդրեմ, միասին գնանք Ռուդոլ Բաբայանի բնակարան, դուք տեսեք իր ընտանիքին ոնց է ընդունում, կինը ոնց է, ինչի համար պիտի մի հատ բիրզա 70 տարեկան մարդու հետ, լավ մարդու հետ կապնվեի, որ դառը տանջանքով երեխեքիս չպայ, մի հատ ղեկավարի հետ։ Այ ազիջան, մենք սիրեկաններ չենք եղել, հարգելիս, իր աղջիկը ին վերևից հարևանն ա եղել, իր ամորը որ ինսուլտ խփեց, պահող էր հարկավոր, ես գնացել եմ ամիսը $500, տակի քաքը մաքրել եմ, բերել եմ եկեքիս պահել եմ, լավ եմ արել, ես անբարոյականություն չեմ արել, որ մտածեմ, տանջանք եմ արել, քաք եմ թափե, ոչ մի պարտ չեմ ունել, ես ինքս տնորեն, ես ինքս համասարան ավարտած 16 տարի ՍՊԱ ընկերության արշակ եւ Թամարա ՍՊԱ-ն տնորենն եմ եղել Մասիվի ռայոնում։ Խնդրում եմ, գնեք ստուգեք, ես խափելու ինչ ունեմ։ Սիրուն ջան, ես 16 տարի ՍՊԱ ընկերության տնորեն եմ աշխատել ու Ռուսիա։ Ազի ջան, ես բախտնայող չեմ, ես սնխչի եմ, հարգելիս, ես ոտ եմ, ոտ ջարդած լինի, խնդրեմ համեցեք, ձեր դարդած լինի, ինձ Աստված շնորհք տվելա, իսկ դա ամոթ բան չի։ Աստծու շնորհքը ամոթ բան չի։ Ազի ջան, ես երբեք Էմիրատներ չեմ եղել, ես ոչ միտեղ կյանքի անգամ Թուրքիա չեմ եղել, գիշեր ցերեք ինքը դրա համար ինքը քաղմասում պատասխանա տվե, աղվեսը իրա ոտով եկե ընկելա թակարդը, ես պայքը ես էի դիմելու ձեզ, ես շատ ուրախ եմ, որ ինքնա դիմե։ Ափսոս տիկինը մեզ դիմելով չհասավ այն ու ամենայնիվ կիսաբաց լուսամուտները այստեղ պարզաբանումների համար։ Միայն ասեմ, որ կիսաբաց լուսամուտներ նկարանող խումբը առաջին անգամ, երբ մեկնեց հանդիպելու այս տիկնոջը, մուտքի առաջ, քանի որ մենք նրան դեմքով չէինք ճանաչում, տեսել ենք այս կնոջը, հարցրել ենք Օֆիկին, ասել է, որ բնականը վաճառել է Օֆիկը եւ այլևս քաղաքում է ապրում։ Հաջորդ անգամ երկրորդ այցն էինք կազմակերպել նույն հասցեով, որպեսզի այն ու ամենայնիվ հանդիպեինք Օֆիկին, որովհետեւ գիտենք միանշանակ ապրում է այդտեղ։ Տեսանք տիկնոջը, նույն տիկնոջը, որը ներկայացավ որպես Օֆիկ, բոլորը գիտեն իրեն հայտնի բախտագուշակ Օֆիկ այն շրջանում, որտեղ բնակվում է այս տիկինը։ Սկսենք թերևս հերթով պարզաբանել այն ամենը, ինչի բացահայտումներ որ արվեց։ Ռուդոլֆի մասին շեշտվեց, Ռուդոլֆը ձեր կոչած էշն է։ Անպայման, անպայման, այս այտենց էշել կա ինքը, Ռուդոլֆին 60 տարեկան էշ ա եղել, հիմա 70 տարեկան ա։ Այս տիկինը, որ կարող եմ ասել բնածին սուտասանա, Ռուդոլֆը ծնվել է ապրիլի 1-ին 42 թվականին, հենց բնածին ծնունդել Ռուդոլֆն է, նրանք իրար լավ էլ գտել են, շատ լավ էլ մոգոնում են, շատ լավ էլ խոսում են, ինչ համալսարան, ինչ տնորեն, ինչից կարող է խոսք լինի։ Ես դեռ մի հատ նամակ ունեմ հարկադիր կատարողների կողմից, պետ եկամուտներից, հետա խուզվում է այս սրիկան, անհատ ձեռներեց է, հենց հիմա ես տամ, կարող եք վերցնել կարդալ, ով է ինքը, ինչ ստեր է արել, ինչ գումարներ է գցում։
Մենք իհարկե կներկայացնենք այդ փաստաթղթերը մեր այսօրվա փորձագետերը։ Ահա, խնդրեմ։ Դուք շարունակեք։ Հա։ Սրա ասացին ոչ մի բան պետք չի հավատալ։ Հենց ինքը առաջ, հենց սկզբից շեշտեց, որ ինքը սուտասան է։ Ինքը արել է այն, որ ոչ ոք չի անի։ Ինչ երեխաներ, ինչ թոռներ, եթե մայր էր ինքը, գրանցել էր 11 անց, թոռներիս էլ էր գրանցել մեր տան վրա։ Աղջիկս էլ, տղաս էլ, ինքն էլ էր գրանցված։ Թող մինակ ինձ հաներ գրանցումից, ես էլ եմ եղել գրանցված։ Ինչի համար բոլորին հանեց գրանցումից, գցեց դուս, որ ես բնակարանը վաճառի փախնի։ Էդի գիտեք, որ բնակարանն է, այդ քրչոտ բնակարանը, որ 16 միլիոն դրամ արժի, 51,000 ամերիկյան դոլար էշը տվել է, առել է Օֆելիա Մովսեսյանից։ Էշն առել է հրեշից։ Հա։ Իսկ Ռուդոլֆն ով է տիկին համար։ Դե ինքը բացատրեց, չէ՞, ես որ դադապարտվում եմ։ Չէ, դուք հակառակն եք ասում։ Դուք չեք ասում, որ դա օթաչու էր, հարուստ օթաչու էր։ Դուք ուրիշ բաներ եք ասում։ Ես իրան մի անգամ գիտեմ, այդ Ռուդոլֆին գիտեմ, որ իմ հարևանիս աներն է, 10-րդ բնակարանի։ Կինը վատանում է։ Տանում են այս աղջիկը գալիս է, հրեշին տանում է, որ իրա մորը պահի, ինչ 500 դոլար, օրը 1000 դրամ փող են տվել սրան։ Ինչ հարուստ, ինչ այդպես բաներ չկա, ինչ օթաչու։ Այրոպորտում բանվորը աշխատեն, ինչ են խոսում, ինչ օդաչու, սուտ են խոսում։ Ուրեմն գնում է այդ կնոջը պահելու, օրը 1000 դրամ։ Դե բոլոր զինվորներն էլ ուզում են օդաչուի վերջը դառնալ, չէ՞։ Ուրեմն խափեությամբ, որ չգիտեմ ով է սրա ուղեղը մտցրել, որ կարանք այդ տունը խլենք Լևոնից։ Դու գրանցված ես, ինքն էլ դադապարտվել է, ասում է Ռուդոլֆ, ասում է 2000 դոլար տուր, մի ամիս հետո ես քեզ 3000 կտամ։ Ու սենց սկսվում է սրանց, ինչքան ոսկի ունի տունը, փողեր ունի, կամանց-կամանց, Օֆելյան սրանից տանում է։ Հասցնում է այն աստիճանի, որ 20,000 դոլար սրանք պարտք են արդեն։ Աղջիկն էլ է ասել, գիտենք, մեր իրա տան դիմաց բնակվում են խորենացի 25, բնակարան 49, տեղ խանութ կա, խանութի պահակին են պարտք։ Չգիտեմ ում են պարտք, ումից են փողեր արդեն հայթայտ է, որ այս գործարքները կեղծիկներով անեն ու փաստ արել են ամեն ինչ։ Ոնց հասկանանք սա։ Ես եմ սուտ խոսում, թե ինքը կամ այդ բնակարանը քո հերը տեր քեզ նվեր տվե, որ ուզում ես խլես ինձանից։ Մենք 4-ը երեխա, մի քուր, 3 աղբեր, մենք չէինք կարող մեր բնակարանը տնորինեինք, քեզ տայինք այդ փողը, դու դուրս գայիր, պիտի խափեությամբ 81 թվից դու ես վարձակալը, ծնողները սաղ, 85-ին հայրս ամայացե, 97-ին մայրս, մինչև հիմա էլ դեռ մորս անունով այդ բնակարանը վարձակալությունը չի փոխվե։ Այսօր ձեր կողքին այստեղ է նաև ձեր քույրը, ում մասին քիչ առաջ հիշատակում էր, որ հակուստներն եք ճղել եւ տարատեսակ ամբարո բաներ եք արել։ Հիմա հակուստ չեմ ճղել, ինքն ասում, ես հիմա զրուցենք տիկին Գոհարի հետ, Համբարձումյան, տեսնենք թե իրականում ինչպես է եղել։ Բարև ձեզ։ Ձեր նախկին հարցներ։ Այո։ Դուք էլ եք կարծում, ինչպես ձեր եղբայրը, որ նա հրեշ է։ Նա ահա որ հրեշ է։ Ահա։ Ահա որ սուտ խոսան։ Նա երբեք համալսարան չի սովորել, որ հազարակ վաճառողուի է եղել ինքը խանութի։ Նա իմ հաս Այսքան սրճարաններ էլ չի ունեցել, ինչպես պնդվում է։ Ոչ, սրճարան չի ունեցել ինքը։ Նա իմ հասցեին էլ բազմիցս բամբասանքներ արել, ինձ զրպարտել է։ Շարակրում։ Հա, քանի որ ես ամուսնացած եմ, ունեմ հիմա 25 եւ 23 տարեկան երկու տղաներ, նա զրպարտել էր, իբր ես կապնված եմ եղել Պարսիկի հետ, իմ ամուսինը ինձ բռնացրել է, դատարանով մայրությունից ինձ զրկել է, ու հետո իբր դրանից հետո եղբայրս է ինձ բռնել Պարսիկի հետ, ապտակել է, ու ես աղբորս դատի եմ տվել։ Այսպիսի զրպարտանքներ։ Այնինչ այդ ում է պատմել, ում է ասել նման բան, դուք ո՞նց եք իմացել դա։ Այդ ժամանակ դատարանում Ղազարին փոքր եղբորս, որ փորձ բռնաբարություն այդ դատներ գնում, համատեղ գնում էր մի մեկ ուրիշ դատ, 5 պատանի երիտասարդների, նա վկա էր, իբր պուրակում
մի աղջկա բռնաբարել են։ Այդ պատանիներից մեկի ծնողը պատահական ինձ ասում է, գիտեք, ասում է Օֆելիայի տալը սենց, ասում է ամուսինը բռնացրել է զրպար պարսիկի հետ դավաճանելուց, մայրությունից զրկել է, ու հիմա հետո Օֆելիայի ամուսինն է իրեն ապտակել։ Այսինքն չիմանալով, որ դա դուք եք եւ ձեր մասին է այդ ինֆորմացիան։ Այո, նա չէր պատկերացնում, որ տվյալ անձնավորությունը ես եմ։ Այդ ժամանակ նա պատմեց, ասում է, ու հիմա որ քրոջը ապտակել է, քույրը իրան դատի է տվել, ասեցի, դուք ճանաչում եք Լյովայի քրոջը։ Ասեց, ոչ։ Ասեցի, դա ես եմ, այն կողմի կանգնածնել իմ ամուսինն է։ Ասում է, հնարավոր չի, որ դուք ձեր ամուսնուն դավաճանած լինեք, ձեր տեսքից չի երևում, որ դուք այդպիսին եք։ Ինչի տեսքից երևում են դավաճանվում։ Իհարկե, որ ես չեմ դավաճանել։ Հա, մենք ձեզ հավատում ենք իհարկե, հետո պարոն Զաքարյանը ինձ կբացատրի, ինչպես են, ինչպիսին են դավաճանող կանանց դեմքերը լինում։ Այո։ Ու պաստորեն, այդ ընթացքում պարսիկներին ինքներ աղջիկներով բավարարում։ Ես անձամբ ներկա եմ եղել, որ երկու պարսիկ եկել են մեր շենքի դիմացը կանգնել են։ Ու նա ու մեզ հարևան ունեինք մի հատ աղջիկ, որ ամուսնացած էր պարսիկի հետ։ Հետո Աշոտ էր այդ տղային, Աշոտ էին ասում, բայց ինքը պարսիկ էր։ Պարսիկ Աշոտ էր։ Այո, հարևանի փեսան, որ պարսիկ էր, իր ընկերոջ հետ մոտեցան այդ տղաներին, հարցրել են, ինչի եք ստեղ սպասում, բա ասել են, ստեղ մի հատ կին կա, հիմա պիտի գա մեզ տանի աղջիկների մոտ։ Հետո Լուիզան ինձ պատմեց, ասեց, Գոհար, գիտես, ասեց, այն տղերքը, որ կանգնած էին մեր շենքի դիմացը, Աշոտն ու ընկերը մոտեցան իրանց, իրանք ասեցին, որ սպասում ենք մի հատ կնոջ, որ ինքը մեզ տանի աղջիկների մոտ։ Իսկ ովքեր էին այդ աղջիկներով դրամատրության տակ աշխատում։ Ու այդ ժամանակ Օֆելիան իջավ այդ պարսիկների հետ միասին գնաց։ Այսինքն դուք պնդում եք, որ Տիկին Օֆելիան նաև եղել է կավատ։ Այո, 100%-ով։ Հնարավոր չի նման հրեշը այդտենց առարկներ չաներ։ Կասեք, ինչպիսին էր այս տիկինը, երբ որ հարս եկավ ձեր տուն։ Առաջի օրը արդեն հարս, հենց հարսանիքի ժամանակ ա նա սկսել մեզ խաբել, պատկերացրեք։ Հարսանիքի ժամանակ ինձ ուզող տղա ունեմ, ինձ կարող է հարսանիքի ժամանակ փախցնեն։ Մենք բոլորը սենց աչքներս չորս արած հետևել ենք ամբողջ հարսանիքի ընթացքին, բանից դուրս եկավ, հենց առաջի օրվանից նա մեզ խաբել է։ 8 անգամ դադապարտվել եմ, իսկ ինքը պնդես 11 անգամ եմ դադապարտված, եւս մեկ սուտ։ Ճիշտ է, լսեցիք։ Ես չեմ ստում, ես կարամ թղթեր ունեմ, բերեմ ներկայացնեմ կալանավայրերի վարչությունից, քանի անգամ որ հոդվածով, որ դադարանի միջոցով, որ քաղաքում եմ դադվել, բայց ինքը տես պնդում է 11 անգամ ես դադապարտվել եմ։ Սա սուտ չի։ Սուտը ո՞նց ալնում, պոզով փոչով ալնում։ Ո՞նց անենք։ Էսի հրեշա, սրանից բդի ծիծաղալու բան չի։ Ես եկել եմ, խնդրում եմ հանրությանը, եկեք, եկեք միասին պայքարենք այս հրեշների դեմ, այս վիրուսների դեմ, սրանք արմատ են խորացնում։ Եթե մենք հիմա չպայքարենք, առաջինը Փեսային, Ռուդոլֆը, այս հրեշի հետ էշը միացան իրանց Փեսային, Ռաֆիկի տունը ծախեցին, ինձ ասել է անձամբ 10 անգամ Ռուդոլֆը, որ սարկելու եմ բոմժ, գցեմ փողոցները, սա խլելու եմ, տունը ծախեցին, սարկեցին բոմժ, ուղարկեցին Ռաստով, հորական կոմից, նրա ծնողների մայից հետո։ Հիմա դուք էշ եք ասում, բայց եթե մեզ բոլորիս թվում է, որ մենք պատմությունից արդեն գլուխ ենք հանել, ասեմ, սա դեռ սկիզբն է։ Էշի հետ արդեն խնամիներ եք։ Ով դուք։ Ինչի՞ եմ ես խնամի։ Ես խնամի չեմ։ Այդ իրանք են ամուսի, համատեղ ապրում են։ Չէ, Միվարկյան, ում որդին է ամուսնացել էշի աղջիկա հետ։ Ներեգություն արտահայտության։ Իմ հարևանիս, Ռաֆիկը, հարևանիս, մեր երրորդ հարգի բնակիչ Հակոբյան Սերոժայի տղան, ամուսնացել է Էշի աղջկա հետ, Իլոնա Բաբայանի հետ։ Ունեն երկու աղջիկ, արդեն չափահաս աղջիկներ են։ Սրան սարկեց բոմժ, տները ծախեց, ուղարկեց Ռուսաստան։ Լավ, հիմա ով է Իլոնայի հետ ապրում։ Իլոնայի հետ ապրում է իմ տղաս, Արմեն Համբարձումյանը, որ 31 տարեկանա Նիկոլանի դվարա մորերեսից մնացելա փողոցները, չի կարացել ամուսնանա։
հրավիրում եմ այդ տուն, ասում եմ արի քո պապի տունն է, քո տուննա։ Ոնց են մարդիկ ժամանակին կոմունալկա են ապրել, չէ՞ արի մի սենյակը քեզ ապրի, չի գալիս, մերը չի թողում։ Չէ, ես այդ տունը պետք է խլեմ իրանից, ասում է իրան սարկեմ բոմժ։ Դու ես այդ քրիստինցի սարկես բոմժ։ Ես առաջարկում եմ եւս մեկ անգամ նայել էկրանին, դիկին օֆոն է այս պահին եւս մեկ փորձի փոքրիկ հարցազրույց տալիս կիսաբացի տեսախցիկին։ Մի քուրը, որ նրան դատապարտելա 4 տարի ու եկելա կանգնելա իր երեսին, սիրուն աչկերի համար 4 տարի մարդուն չեն դատապարտում հարգելիս։ Ես այդ ժամանակ հիվանդ եմ եղել դիսպանսեր հիվանդանոցում, ես սպոճկաների տուբերկուլոզով հիվանդ եմ եղել, ես երկրորդ կարգի աշվանդամ եմ, ես եղել եմ հիվանդանոցում եւ չեմ իմացել, ես միայն դատական դատի ժամանակ եմ իմացել։ Եվ հետո ասում էր, որ դուք իրենց փոքր եղբորը բռնաբարման փորձի պատճառով դատի եք տվել։ Ազիջան, առաջինը բռնաբարության փորձ չի եղել, նա ինձ ծեծել էր, ինձ պարտադրում էր, որ ես դուրս գա իմ երեխաներիս հետ, վիճաբանությունն է եղել։ Ու իրան 6 ամիս ինչ որ հարկադիր տվին, ինչ չգիտեմ, ինքը հարկագոլիկ էր։ Էդի երկրորդ կինը չի, 4-րդ կինն է, իր առաջի ինձանից հետո մի հատ կին նոր տարվա գիշերը մեռել էր 31-ին, բերել էր 4-որ պահեցին, վրեն էլ բանը սփրոցեինք, թե արաղ բանը էին խմում, նոր հետո տարան թաղեցին։ Էսի 4-րդն է, էդ իր կինը չի, փողոցից բռնել էր, 3 երեխա ունի, 4-րդն էլ ինանից է ունեցել։ Կնոջ, ես անգամ չեմ ճանաչում հարգելիս, ես անգամ դեմքը չեմ տեսել, ոչ էլ ինձ թույլ կտամ, նա ով է, իրանց ինչ է ներկացնում, փողոցայինի գնամ մոտիկանամ, ես նրան չեմ ճանաչում հարգելիս։ Մի 10 օրով գնացինք մամայիս տուն, ասինք միջև Աբովյան գնա, այդ օր արդեն կիներ բեր, այդ կինը թոքախտի էր, մի հատ բերի տան մեջ, նազելի էր անունը, տան մեջ մեռավ։ Չէ, առաջի կինը եղել է Վլադիվաստոկ, մի աղջիկ երեխա ունի, ես իր երկրորդ կինն եմ, բայց ինքը իմ առաջի ամուսինը։ Էդի արդեն 3-րդ, 4-րդ, 5-րդ։ Նրա համար կինը ի՞նչ է։ Նա ի՞նչ է հասկանում, երեխեն ի՞նչ է, թորը ի՞նչ է, աստու պարգևները ի՞նչ է։ Մի հատ հարց տու, ասա կյանքիդ մեջ, մի հատ նասկի քո երեխուն առած հացրած կաս, կամ դու քո երեխեքին ճանաչել ես այս սարիկա։ Էդ տունն եղել է իմ երեխեքինը, իմ տղունս, ու ոչ մեկ չէր կարա իմ երեխեքի ձեռքից խլելու։ Ես սա կյանքս պայքարում եմ երեխաներիս համար, հարգելիս։ Այսքան 6 տարի որ դատարանն եմ իմ երեխաներիս համար։ Աղջիկս ավարտել է գերազանց, ունեմ 5 թոր, տղաս Բրաբիոն սերվիզում կարող եք էթալ իման ինչքան դիզայներ է, ես ունեմ լավ երեխաներ։ Տղա ունեմ, սաղ աշխարհին տղու անունով Ֆլորա Ֆերիզի, ամենաուժեղ դիզայներն է տղաս։ Աղջիկս նորմալ պաշտոնով է, նա վարված է, որ տվեց վերջրաբեկ դատարան, վերաքնիչ դա մերժվեց ամեն ինչով, ամբողջ տունը իմն էր, իմ երեխաներիս մեջ, հետ միասին։ Սաղ կյանքս իմ երեխեքիս եմ տվել, սաղ կյանքս։ Հարգելի հրաչ, խնդրում եմ ձեզ, գործերն ուղարկեք դատախազություն, բավական եղավ, 10 տարիա իմ կյանքը կեղրավ այդ հանցագործը։ Հետաքրքիր է, ինչի այնուամենայնիվ ես ամեն դրվեցի իմ ուսերի վրա, որ ես ուղարկեմ դատախազություն։ 10 տարի խեղճ կինը դիմացել էր, որ այսօր կիսաբացը գնար եւ պարտականությունը դրվեր իմ ուսերին։ Լավ, ինչպես ասում են, փորձենք սա էլ։ Փոքրիկ դատար, որից հետո վերադառնում ենք եւ կիսաբաց լուսամուտներից ներս նոր բացահայտումներն են։ Էշն ու հրեշը տաղավարում։ Մաշկ, որում ապրում եմ։ Ես պլաստիկ վիրահատության հետևանքների զոհ եմ կամ խնդիրներ եմ ունեցել պլաստիկ վիրաբուժների հետ։ Կիսաբաց լուսամուտները պատրաստում են նոր թեմա։ Եթե դու ունես հետաքրքիր պատմություն, մենք սպասում ենք քո արձագանքին 093 կամ 096 49 33 17 կամ քաղաքային 060 50 33 17։ Կիսաբաց լուսամուտները կօգնի լուծել խնդիրը։ Հետևեք կիսաբաց լուսամուտներին համացանցում։ Միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում։ Գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Դուք դիտում եք հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն, միայն ATV-ի եթերում նոր բացահայտումներ, մենք շարունակում ենք։ Արարատ Համբարձումյանի եւ նրա կնոջ Մանուշ Համբարձումյանի մահից հետո որդիներին մնացած Մանանդյան 26 շենքի 5-րդ բնակարանը արդեն 8 տարի է դարձել է իսկական կրվախնձոր։ Դիմում եմ դատարաններ, դատարանը մի դատարանը տալիս է ինձ իրավունքս բնակ օգտագործման, մյուսը վտարման պահանջը, ու սենց շարնակելով էս 8 տարիա ոչ դատարանն է լուծում տալի էս հարցին, ոչ թաղապետարանը, ոչ մեկ։ Լևոն Համբարձումյանի երկրորդ կինը Լաուրա Մարությանը ահու վախով է դուրս գալիս տնից։ Բայց դու չես վախենում, որ այդտեղ ապրում, ասես չէ, թե վախենա։
Բա խնդրում եմ քեզ առաջին անգամ, երկրորդ անգամ եթե մենք քեզ տեսանք, վատություն կանեմ։ Այդ տանից դուրս արի։ Այս փողոցում քեզ չտենան։ Ես ուզում եմ այդ հրեշներից, այդ էշից ու հրեշից բրծնենք, ոչ թե մինակ ես լրիվ հասարակությունը։ Էշն ու հրեշը, բոլոր մանրամասները կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ ճիշտ ժամանակն է աղավար հրավիրելու մեր այսօրվա հերոսի երկրորդ կնոջը, տիկին Լաուրան է այստեղ, դիմավորենք։ Բարև ձեզ, տիկին Լաուրա, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար և այսպես երբ եք ծանոթացել ձեր ներկայիս ամուսնու հետ։ 9 տարի առաջ։ Ինչպես դա տեղի ունեցավ։ Առևտուր ենք անում, երրորդ մաս։ Ահա։ Դենց իրա հետ ծանոթացանք, ես ասեցի, որ ամուսնացած բաժանված եմ, ունեմ 3 հատ երեխա, ես իմ ընտանիքի հետ կապված եմ, իմ երեխեքը գալիս գնում են, մեզ մոտ են մնում, իսկ ինչ մնում է ինքը, որ ասում է փողոցային եմ, իրանից են կոմ փողոցային չկա, իրանից են կոմ, ես էսին նտարվա մեջ իրան չեմ տեսել, բայց ինքը շատ անգամ ինքը չի կանգնել դեմս, մարդ ա ուղարկել, որ իրան ասեցեք այդ տանից հեռու մնա։ Ինձ վախեցրել են, որ ես տուն չմտնես, մենք քեզ զգուշացնում ենք առաջի երկրորդ անգամ, երրորդ անգամ, որ զգուշացրին, քեզ համար վատ կլինի։ Ովքեր են եղել, ովքեր են այդ։ Մի հատ աղջիկ, մի հատ տղա։ Ահա, գալիս էին ինչ։ Շենքի դեմը կանգնած են, ասենք ես առևտուր էյանը, բերերիվի համար գալիս է տանից բանվեկանը, որ գնամ, դեմս կտրեցին, ինձ ատենց ասեցին, ու ես վախենում էի, մենակ տուն գնամ, ամուսնուս ասեցի, որ սենց ա եղել, մի քանի օր հետո նորից իրա հետ գալիս ենք ամուսնուս հետ, ասմը, որ բանա, ամուսնուս ասեցի իրանք են, ասեցի չէ, ես չուզեցա, որ կռիվ դառնա։ Մեկ էլ տուն բարձացանք, ասեցի ինքնա, իրանք են, որ ինձ կանգնեցել են, քանի անգամ։ Ամուսինս իջավ, ասեց, ուրա, այդ մոմենտին արդեն չկային, գնացել են։ Այդ ինչ անանուն նամակներ եք ստանում։ Հա, առանց մեջ ոչ մի բան չկա։ Ինչ, դատարկ ծրարներ են ուղարկում։ Դատարկ ծրարա, մի կտոր թուղթ մեջ դրած։ Գրված կա ինչ-որ մի բան։ Չէ, ոչ մի բան, մենակ ծրարի վրա անուն ազգանուն։ Ինչ անունա, ձեր, այսքան Հա, ես մի հատն եմ բերել ապացուցի համար։ Մի 10 հատ, 20 հատ կա ասենց նամակներ, ոչ մի բան չկա մեջը։ Ռուդոլֆ բաբան խորենացի, ես իմինչ բնակա, իրանց կողմից են, միշտ ստանում եմ, ստացել եմ իմ դադապաշտպանի մոտա, մոտ մի 10-20 հատ ասենց նամակներ։ Դուք խորոված անել սիրում եք։ Խորոված։ Հա։ Դե խորոված անելով չի սիրում։ Դե ուրեմն կպչոնի թուղթ են ուղարկել, ինչ եք դառնակ ընդունում։ Հա։ Չէ, սա իմաստն է, ես ուզում եմ հասկանամ, ինչի համար։ Վերջապես, կլնի, ստեղ մի հատ ճակատագրական հարց է։ Ես ուզում եմ սա, ոչ թե լինի ծափահարություններով, ուրախությունով, սա ողբերգություն է, իմ նկատմամբ։ Ես 10 տարուց ավել ոնց որ ինքն է գոչում, չէ։ Ինքը չի արե, ինքը ստում է, եթե ձեզ ասի բարև, ինքը սուտ է ասում, ինքը բարև չի տալի, խապում է ձեզ, էդի բարև չի, ինքը մարդ չի, ինքը հրեշ է, ինքը ես ինչ խոսեց, այդեղ մի հատ ճիշտ բան չկա, ինքը առևտրի տեխնիկում ավարտ է, ոչ էլ տղան բրաբյոն ֆլորա սերվիզի տնորենն է։ Երրորդ մաս ծաղիկ է ծախում տղեն։ Հա ծաղիկ է, մետրոյի փոսը ծաղիկ է ծախում։ Երևի է տա, ատեի տնորենն է։ Անհատ ձեռներեց է ինքը, բանի դա պակի կողմից է, պետական եկամուտների կոմիտեի կողմից էլ, վարչական դատարանի կողմից էլ հետախուզման մեջ է, խոսափում է, հարկեր վճարելուց փախնում է, ինչ տնորեն, ինչ, ով է ինքը, մի հատ համաշխարային, պրոբ խփելու տեղ չկա հրաչ դրա վրա, վսյո, այդենց սուտասնա, չես կարա դրա դեմը։ Չես կարա, ասում եմ 20 րոպե ստեղ մնա, սաղինքը կրվցնի իրար հետ։ Տիկին Լաուրա, ձեզ հետ է այսօր ձեր 4 ամյա, թե չեմ սխալվում, դուստրը, որը երբ որ նոր էր ծնվել ու նրա խնամքի հետ ու ձեր ապրելու տեղի հետ խնդիրներ կար, շատ բարդությունների առաջ է։ Անպայման, անպայման։ Եղել է ժամանակ, որ երեխան ամբողջ օրն անցկացրել է տրոլեյբուսի մեջ։ Անպայման, մետրոյի տակ տրոլեյբուսը։ Կպատմեք այդ ինչի համար, ինչ է եղել, ինչ էր տրոլեյբուսում ամբողջ օրը։ Ես պատմեմ։
Դա եղել է 2009 թվականի փետրվարի 19-ին։ Ուրեմն մեզ ԴՀԿ-ից վտարում են բնակարանից, մենք մնում ենք փողոցում։ Ես դե պահակ եմ, տեղ չկա գնալու, գիշերը արդեն ուշ է։ Ես երեխայիս կնոջս հետ տանում եմ երեխի մի գարաժի պահակի բուտկեն, ասում եմ ծանոթ մարդ է, ընկեր է, դոստեղ մինչև լուսացնի, մինչև ես տուն ճարեմ առավոտը։ Ժամը 6-ին պահակը ասում է դուրս եկեք բուտկից, որ չգան մեր բաները տեսնեն, այդտեղ սալյարկի բոշկեք կան, տես որտեղ են ապրել 90 երեխաս այդ մի օրը։ Առավոտ շուտ է, ուր փողոցը ոչ են մանգալու, ես նստացնում եմ տրալեյբուս ժամը 6-ին, առաջի համարը, որ գնում է ջրվեժ, ասում եմ պահի ձեռքիդ վրա, թող քնի, դու գնացեք մինչև ջրվեժ հետ եկեք, մինչև ես տան հարց կլուծեմ, սրանք գնում են ջրվեժ հետ են գալի, արդեն ժամի 11-ն է մոտավորապես, ու ես շինգավիթում գնում տուն եմ ճարում մի հատ վարձով, ու տեղափոխվում ենք այդ տունը, տենց է եղել։ Խիղճը ուր աստեղ, իմ հայրական տունը, դու ով ես այդ կեղտ, խլես իմ ձեռից, գախնի երկու անգամ, դատարանով վտարել ատվե տնիցս։ Գալիս են հարկադիր կատարողները առաջի անգամ, ես չգիտեմ ոնց է արե, ոնց չի արե, գալիս են ասում են դուք վտարված եք ես բնակարանից, որ ինքը թղթեր ունեմ, որ հարևանների, որ 5 տարուց ավել, վաբշե չի ապրե, հետե հարևաններն են տալի, որ 5 տարուց առաջ դրան տեսել են հետեմ երկու անգամ, ստեղ կան սաղ հարևանների ստորագրությունը համատիրության, որ ես եմ, այդ իմ հայրական տուննա, ինչ արել ինքը, ինչի համար ես, գախնի դատանում ինձի վտարում բնակարանիցս, սա իմ հայրական տունն է, ես ատամներով պահում եմ, ես տուն չունեմ ոչ մեկի տալու, հենց հիմա էլ վտարման պահանջա, էշի կողմից, իբր թե ինքը դարձել է բարեխիղճ գնորդ այդ բնակարանի, Օֆելիա Մովսեսյանից $51,000 տվել առել է, ինձ էլ վտարման պահանջա ներկայացրել, որը բողոքարկվել է Վճռաբեկ դատարան, հիմա պիտի գա Վճռաբեկ դատարանից, կամ վտարում են, կամ թողում են, բանը, մերժում են, չգիտեմ ինչ է լինելու։ 3 անգամ ես վտարվել եմ, ունեցած վեշերս տարել է, բարձել է 2 ավտո, 47 կտոր վեշ, բարձել տարել է անհայտ ուղությամբ, ինչի համար է տարել, ինչ մտքով, իրան պետք էր դա, ես թքել եմ վրեն, իրան թող լինի, երկրորդ մի տարի 20 օր ես մնում եմ Խարբերտի դաչեքը, վարձով եմ ապրում, երեխաս ընդեղ ծնվել, Խարբերտի դաչեքում ծնվել, ես փոքր երեխան, ուրիշի տանը վարձով, ես մի տարի 20 օր հետո վերադառնում եմ դատարանի վճռի շրջադարձով։ Երեխան անհանգիստ է, թողեք թող հանգիստ մանգա տաղավարում, իզուր միսը ասեք, հանգիստ թողեք ոնց ուզում է թող իրեն պահի երեխան։ Մի տարի 20 օր հետո դատարանի վճռի շրջադարձով ես գալիս եմ, ինձ գալիս են հարկադիրից բնակեցնում են, 5 ամիս հետո նորից հարկադիրը գալիս ասում է դուք վտարված եք բնակարանից, ես չգիտեմ ոնց է անում ես հրեշը, ինչ միջոցներով այս դատական ակտերը կայացնում, ոչ ես գիտեմ, ոչ էլ թաղապետարանը, որ բնակարանը հանդիսանում է իրա հաշվեկշռում, ոնց է այս գործարքներն անում, ու միջոցով, իսկ ինչ մեշոկով փողի մասներ խոսում, դե լսեք հիմա ես ասեմ, քրոջս հետ մտնում ենք, ես անունը չեմ տալի, բայց որ գատեղը ես անունն էլ կտամ, մտնում ենք վերադաս մարմինը, պաշտոն ունի, մտնում եմ մոտ, ասում եմ դու Համլետ, գիտես ինձ մանկությունից, մի փողոցում ենք ապրում, դու ստեղ աշխատում ես, սեղան աթոռ ունես, պաշտոն ունես, իմ հայրական տունը չտաս իրան, կամ էլ ինձ էլ համա սեփականատեր ճանաչեք, ասում ա ես ինչ անեմ, ասում ա քացով դուրս բացումա, վրես մատա թափ տալի, ասում ա մեշոկով փող ա տվե, բա պարզասիրուն աշկերի համար չեն տա տունը իրան, ես որտեղից տամ մեշոկով փող, ինչի համար, բայց որտեղից ունի, եթե նույնիսկ տվել է, էշի փողերն հայ հրաշ ջան, ցավը տանեմ, ում փողերն ա, բա ատենց էշ, ով կտնի, ատենց էշ, ով կտնի, չի կտի կամ նստի կշի, հենա կտել է էլի, տանում է էլը, այսօրվա դրությամբ որտեղ են ապրում, ով, կինը ձեր, հրեշից սկսենք, հրեշը, Ռուդոլֆ Բաբայանի հետ, այդ Արմավիրի մարզում, Առատաշեն գյուղում, վագոն տնակում, ընդեղ ապրում, համ, նրանք փաստացի ամուսիններ են, համատեղ ապրում են, ինչ էլ գործարքներ, որ իրար հետ անում են, հազարատ մարդ է բերել բնակարանը, որ վաճառի, չի կարողացել,
չեն առել, գիտեն ինչա կատարվում այդտեղ, որ դա ինքը չի կարա վաճառի։ Եթե ձեր սեփականությունն է հանդիսանում, ինչի եք դիմում դատարան, ինչի եք մտնում եք ուզում ապացուցեք, որ դա ձեր տունն է, ձեր բնակարանն է, ինչով եք դու ապացուցելու, որ ձերն է, այդ բնակարանը իմ հայրական օջախն է, ես չեմ տա դա ոչ մեկի, եթե լինի էլ ոչ արդարացի վճիրներ են սրանք, ինչ կատարվում է։ Այդ վճիրները ինքը որ ցույց է տալի, նայեք, օրինական ուժի մեջ ստացած վճիրներ իմ մոտ ստեղ կան, վճռաբեք դատարանի, վերաքննիչ դատարանի։ Լավ, բան Լևոն, եթե դուք պնդում եք, որ դուք ասում եք, ես ինչն ասեց, մեշոկով փող է տվել են, ինչին տվել էին, այս մեկը վերցրել էր, եւ այսպես շառնակ, հա, ինչու այսօր մենք հենց այդ վագոն տնակը, որը երկու սենց ցիցի վրա է բարձր կանգնած։ Հա, չգիտեմ, դու 16 միլիոն փող արը Մովսեսյանը Ռուդոլֆից, այդ վագոն տնակում են ապրում են Տրուբեկի վրա, որտե՞ղ չեմ ասում, դու գնացել եք, տեսել եք երևի, որտեն ապրում։ Իհարկե։ Բայց 16 միլիոնը ուր գնաց, ուրտեղի։ Ուրա հետ։ Նրա ձեռը 5000 դոլար փող ընկներ, ինքը հասներ Դուբայ նորից։ Իրա ճանապարհը բաց է այնտեղի համար։ Բայց ուր մնաց 16 միլիոն դրամ, այդ 51000 ամերիկյան դոլար է անում։ Իսկ մեր բնակարանը 30000 ամերիկյան դոլարից ավել չեն տա, հենց հիմա։ Ու այն ժամանակ էլ չեն տա։ Ինձանից են նո։ Ու դու չես ուտա ասում արա ինչ երկրորդ ինքը։ Ես ինչ եմ ունեցել։ Քթի տակ դուք իրար հետ խոսում եք, դուք էլ եք հա ոնց որ սկսել կասկածել այդ ձեր ամուսնու։ Արդյոք երկրորդ կինն եք թե չորրորդը։ Մեիք որ։ Չէ, սա չի ամուսնու, ես սրա կողքը, իմ կինը սա հիմա։ Բայց ամենայնպես կասկածում էր որ երկրորդ կինն է։ Իմ երկրորդ կինը սա։ Սա։ Բայց կասկածում ես իմ կողքին զգում եմ հաճույք, կին, որպես կին։ Իմ երեխայի մայր որպես կին։ Այ այստեղ ես առաջարկում եմ դնել բազմակետ, քանի որ վաղը երեկոյան մենք շարունակելու ենք Էշն ու Հրեշը արդեն երկրորդ տարբերակով։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն ATV-ի եթերում։ Առողջություն ձեզ։